Եվ առնայք մենք սարունակ ենք այսօր այս գեղեցիկ տոնը։ Եվ իհարկե ժամանակն է, որպեսզի հրավիրենք բեմարտակ հրաշալի մի եկչի, որը մեզ միացել է Գյումրի քաղաքից։ Իդեպ Գյումրվա սոխակ նրան այդպես են ներկայացնում, ավելի քան համոզված են, որ մենք ունենք գյումրեցիներ սրահում, ունենք սրահում գյումրեցիներ, ունենք Ծոյի Սանուրդից կեղնիոր, գյումրեցի Լեննագնցի։ Ձեզ համար հատուկ Գյումրվա սոխակ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մուրադ Մալխասյան։ Մուրադ Մալխասյան,